Շնորհակալություն Վարուն Մանուկյան մեր հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պաստորեն միասին հանուն Երևանի այս կարգախոսով եք գնում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, դա մեր կարգախոսն է եւ մենք կարևորում ենք իսկապես միասնությունը, հայ ժողովրդի միասնությունը եւ ցանկացած գործ միայն կարելի է հաջողել միասնական լինելով։ Ձեր ցուցակը 77 մարդուց է բաղկացած։ Դա հատուկ է, թե պատահաբար է ստացվել։ Պատահաբար չի ստացվել։ 77 թիվը որպես հաջողակ թիվ որոշեցինք, որ պահենք 77 թիվ։ Պաստոր, հետաքրքիր է, որ ձեր ցուցակում կան սփյուռքահայեր բազմաթիվ։ Ես ուզում եմ իմանալ, որ երկրներից են հայերենադարձված սփյուռքահայերը, որպեսզի պատկերացնեմ, թե ինչպիսի Երևան կարող է լինել, եթե ձեր թիմը սկսի աշխատել։ Սփյուռքահայերը արդեն վաղուց մաս են կազմում Երևանին եւ Երևանի քաղաքացիներ են։ Երևանում շատ կան պարսկահայեր, սիրիահայեր, լիբանանահայեր, կանադայից, ամերիկայից։ Մեծ թիվ իհարկե կազմում են պարսկահայերը, լիբանանահայերը եւ սիրիահայերը վերջին շրջանում եւ բոլոր այդ տեղերից մեր ցանկում մարդ կա։ Դուք անձամբ ինչպիսի Երևան եք պատկերացնում։ Իմ Երևանը համերաշխ երևանցի, երևանցու տեսակով լի Երևանն է, գեղեցիկ Երևանն է, հանրային շահի գիտակցմամբ Երևանն է։ Դա ինչպիսի, հանրային շահի գիտակցում, դա ինչ է նշանակում։ Նորից պիտի ասեմ, որ Երևան քաղաքը վերականգնել, վերակառուցել առանց հանրության եւ առանց հանրային շահի գիտակցության չի լինի։ Իհարկե ծրագրերում բոլոր կարևոր մասերով մենք ունենք մեր ասելիքը, բայց հանրային շահի վրա հատուկ շեշտադրում ունեմ անձամբ ես։ Շատ քիչ բակեր են մնացել, որ իրոք հանրային բակեր են դրանք եւ օգտագործվում են ամբողջ բնակության կողմից։ Գիտեք, ինչի է վերածվել շատ անգամ մեր բակերը, ամեն մեկը իր մասով ցանկապատելով, իր համար տարածք առանձնացնելով, կարծես որոշել է, որ դա իր սեփականությունն է։ Մինչև այդ հանրային շահի գիտակցումը բոլորիս մոտ չլինի եւ առաջին հերթին մեր Երևանցու, մենք չենք կարող կարգի բերել մեր քաղաքը։ Որոնք են Երևանի ամենասուր 3 հարցերը։ Ես դա հարցնում եմ բոլոր տեխնացուներին։ 3 ամենասուր հարցերը բնականաբար աղբահանություն, կանաչապատում եւ տրանսպորտ։ Այս 3 հարցերը կան նաեւ բոլորի կարծես թե ծրագրերի մեջ եւ կան լուծումները։ Եվ գրեթե նույն հերթականությամբ։ Գրեթե նույն հերթականությամբ եւ տեսեք, այս մասով նաև աշխատանքներ է տարվել նախկինում քաղաքապետարանի կողմից։ Գիտենք, տրանսպորտի մասով մեծ ծրագիր, մեծ աշխատանք տարվել է, ինչ որտեղ արդեն հասել է քաղաքապետարանը։ Եվ անտեսել այդ գործը այս պահին ճիշտ չեմ համարում։ Այսինքն կարծում եք, որ լավ գործերը պետք է շարունակել։ Բնականաբար, եւ պետք է ընտրություններից հետո հավաքվի բոլորի ծրագրերը, բոլորի տեսակետները, նորից միասնական եւ քաղաքապետարանի միջև հիմա արված գործի շարունակությունը պիտի դա լինի։ Կանաչապատման մասով հիմնականը Երևանը մինչ այժմ կանաչապատում որպես այդպեսին չի եղել։ Եղել է զուտ ծաղկապատում, ծառապատումներ, անտարային շերտ ստեղծել չի եղել, կամ սովորաբար շապատորյակների միջոցով փորձեր է արվել ծառեր տնկել, եւ շատ անգամ տնկվել են այն տարածքներում, այն տարածքներում, որտեղ ռոռոկում անգամ չկա եւ փորձել են մեքենաներով ռոռոկում իրականացնել եւ չեն կարողացել պատշաճ խնամել, ժամանակի ընթացքում չորացել են այս ծառերը։ Մենք կանաչապատում, ծառապատում ասելով հասկանում ենք լուրջ անտարապատում իրականացնել Երևանի 4 բոլորը, որպեսզի նաեւ ինքը Երևանի համար պաշտպանիչ շերտ լինի փոշուտ ազատելու համար։ Տրանսպորտի մասով ասեցի, բոլորը խոսում են միասնական երթուղային ցանցի 1 տոնցով, այսինքն մարդ, եթե մասիվից նստում է 1 տրանսպորտ, եթե պիտի փոխել մինչև երրորդ մաս, ինքը նույնիսկ փոխելով 1 տոնցով պիտի հասնի։ Դուք էլ եք կողմնակից, որ դա այդպես լինի։ Բնականաբար, եւ նաեւ առաջարկում ենք սոցիալական տարբեր շերտերի համար տարբեր արտոնություններ ուսանողների համար։ Ինչպես մենք կողմնորոշվենք, հանրությունը ինչպես կողմնորոշվի, բոլորը հրաշալի ծրագրեր ունեն, պրեզենտացիաներ, շնորհանդեսներ ունեն, գրեթե նույնն են ասում, կանաչապատում, աղբանություն, տրանսպորտ, եւ հիմա հանրությունը
այսպես ահագին շփոթված վիճակում կարող է հայտնվել։ Ուրեմն ըստ ինչի ընտրենք։ Համաձայն եմ ձեզ հետ, պիտի նաև քաղաքապետի տեխնատոներն օգտերներ հանրությունը, մեր հանրության ինքնագիտությունը այսօր շատ բարձր մակարդակի վրա է եւ ընտրության ձևն էլ ամեն դեպս մեզ խոստացել են, որ չի լինելու ընտրակաշար, չեն աշխատելու պետական համակարգը, պետական լծակները եւ իրոք ես հուսով եմ, որ մեր քաղաքացին ընտրել է իր սրտի, իր կրճին մտոք։ Եվ ինչու պետք է ընտրի ձեզ այդ դեպքում։ Որովհետեւ մենք 128 տարվա կուսակցություն ենք եւ 128 տարվա մեջ չեն կարել մի բան, որ ամաչենք դրա համար եւ չի եղել դեպք, որ մենք ժողովրդի կողքին եղած չլինենք։ Գիտեք, երեքիրը որն է։ Քաղաքապետի աշխատանքը ողոկանին այսպես կենցաղային գործ է, դա գաղափարական աշխատանք չէ։ Աղբահանություն, մաքրություն եւ նման բաներ։ Բայց պայքարելիս ներկայացվում է նաեւ գաղափարական այսպես հիմնավորումներ։ Դուք ձեզ պատկերացնում եք որպես տնտեսվար, զուտ ոչ թե կուսակցական ներկայացուցիչ, որը երբեք բան չի արել, ինչի համար կարելի է ամաչել, այլ կենցաղվարող, որը պետք է նկատի տնտեսվար, որ այստեղ աղբ է, այնտեղ ջարդված է, այստեղ մի հատ կարելի է ծարտ ընկել, այնտեղ կարելի է մի հատ սյուն ավելացնել։ Դուք այդպիսին եք բնույթով։ Գիտեք, ճիշտ է, ընտրությունը համամասնական է, ճիշտ է, ընտրությունը քաղաքական։ Ես ինքս կուսակցության մեջ եղել եմ միշտ որպես մենեջեր։ Ինձ դիտարկել են կուսակցության մեջ որպես կազմակերպիչ։ Ես հիմնականում կուսակցության մեջ զբաղվել եմ կազմակերպական աշխատանքով եւ որպես քաղաքական գործիչ, որպես քաղաքական մարդ չեմ գլխավորում ցանկը։ Եվ այո, ես պատկերացնում եմ այդ գործերի մեջ ինձ, ես քաղաքապետը պիտի լինի հասանելի ամեն վարքյան իր քաղաքացու համար։ Դաշնակցությունը այնքան էլպես հասանելի ուսակցություններից չէ, ինչ-որ փակ բան կա դաշնակցությունում, հա՞։ Չկա ոչ մի փակ բան, շատ հասանելի ենք մենք։ Քաղաքապետը ինքը պիտի լինի համախմբողը մեր հանրությանը, ինքը պիտի լինի շարժիչ ուժը մեր քաղաքի։ Շարժիչը պիտի լինի քաղաքապետը եւ քաղաքապետը, մյուս մասերը պիտի լինեն մեր քաղաքացին ու մեր հանրությունը։ Եվ առանց քաղաքացու, առանց հանրային շահի գիտակցում, եթե չբարձրանա գիտակցումը, քաղաքապետը չի կարող շատ գործ անել, համենայն դեպս արդյունավետ գործ անել։ Ես ինքը շատ կարևորում եմ համայնք մասնավոր համագործակցությունը բոլոր ոլորտներում, թե աղբահանություն դա կլինի, թե կանաչապատում կլինի, թե հանրային տարածքների կառուցապատում եւ շինարարություն կլինի։ Քաղաքապետը ինքը կամ քաղաքապետարանը միայնակ չի կարող այս հարցերի լուծումը տալ։ Այսինքն դուք ակնկալում եք, որ այդ համատիրությունների մասին, չգիտեմ, մտածել եք թե չէ, կա ձեր ծրագրում թե ոչ, բայց մենք նկատում ենք, որ մեր ժողովուրդը այդպես հակված չէ հանրային տարածքի խնամքով զբաղվել, այսինքն անտարբեր է։ Մենք դա կարող ենք տեսել ցանկացած շենքի մոտ։ Համաձայն եմ։ Մենք գտնենք շատ հազվադեպ որևէ շենք, որը կունենա քիչ թե շատ այսպես բարեկարգ մաքուր մուտք, որովհետև ամեն մարդ մտածում է իր, եթե վերանորոգում են միայն իրենց բնակարանը, եթե մաքրում են միայն իրենց բնակարանը, պատշգամբը միայն իրենց պատշգամբի դիմացի փոքր մասը, այո, կա այդպիսի բան, կա նստած է մեր ժողովրդի մեջ դրա մասին։ Բայց երևի պետք է լինի նաև համակարգ, որպեսզի մարդիկ, ովքեր չեն գիտակցում կամ չեն հասցնում կամ չեն կարողանում գուցե եւ ապրեն այդ ամենի քաղաքային կենցաղում, բարեկարգ մտքերում, բարեկարգ ուղղակերպ, ինչ եք ծրագրել այդ մասով։ Դա միայն կարելի է հանրային շահի բարձրացման բանը, աշխատելով քաղաքացու հետ, ամենօրյա հասանելիություն ունենալով այդ տվյալ պատշգամբներում, տվյալ մարդկանց հետ խոսելով, զրուցելով, բացատրելով։ Այսինքն համոզելու եք, որ իրենք հետաքրքրված լինեն իրենց շրջապատով մաքուր պահեն։ Համոզելու եմ, որ իրենք են իրենց քաղաքի տերը։ Շատ լավ։ Վերջին անգամ երբ եք որևէ ծայրամասում, դուք որտեղ եք ապրում։ Ես կենտրոնում եմ ապրում։ Դուք վերջին անգամ երբ եք որևէ ծայրամասում եղել։ Այս շաբաթ ես եղել եմ Սարիթաղում, որտեղ իմ հայրական տունն է, ես այնտեղ եմ ծնվել եւ մեծացել, եւ հանրային շահը ես այնտեղ տեսել եմ։
ես մեր փողոցում չեմ հիշում, որ մեկի դուռը փակ լիներ անգամ։ Մենք երեխաներով ում տուն ուզեցել ենք մտել ենք խաղի ժամանակ, որտեղ ուզեցել ենք ճաշել ենք, որտեղ դա վաղուց էր։ Պետք է վերականգնել, պետք է վերականգնել հին ավանդույթներ։ Չես արիթաղում մնացել եմ։ Ես նաև գործի բերումով, կազմակերպական խնդիրներով մեր կառույցում լինում եմ համարյա թե ամեն տեղ մեր վարչական շրջաններում, մեր կուսակցական կուսակցությունների հետ հանդիպումների։ Կա այնպիսի քաղաքի մոդել, որը դուք ձեր մտքում ունեք, որ Երևանն էլ կարելի է նմանեցնել իր հարմարություններով այդ քաղաքին։ Այո, օրինակ Փարիզում ինձ շատ դուր է գալիս քաղաքային մշակույթը։ Այս նույն այդ սրճարանները, նույն այդ թեթև մթնոլորտը, որ տիրում է Փարիզ քաղաքում, զբոսաշրջիկները։ Ձեզ դուր է գալիս Փարիզը։ Այդպես կարելի է շարունակել իր պատմական հուշարձաններով, պատմական շենքերով։ Այսինքն Երևանից բացի ձեր սիրած քաղաքը Փարիզն է։ Ասե այդպես։ Շատ լավ։ Ինչ շանսեր եք տեսնում ձեր հաղթանակի համար։ Բարձր շանսեր։ Եվ դա կապում եմ ես մեր ժողովրդի ինքնագիտակցման բարձրացման հետ։ Ժամանակի սղությունը ձեզ չի անհանգստացնում։ Անհանգստացնում է։ Դուք կհասցնեք, այսպես կա վառ մրցակցություն և կան շատ վառ նորահայտ կառույցներ, որոնք շրընդալից քարոզարշավ են սկսել։ Ինչպես եք ճիշտ նկատում, շատ ավելի լավ կլիներ իհարկե, որ քարոզարշավի ժամկետը քիչ ավելին լիներ, որպեսզի հասնենք իրոք ներկայացնել, խորությամբ ներկայացնել նաև մեր ծրագրերը, բայց ունենք այն, ինչ ունենք։ Պիտի հասցնենք 10-11 օրը։ Մեր թիմում 77 վառ անձնավորություններ են բոլորը, արհեստավարժ մասնագետներ են, լավ երիտասարդներ են, բոլոր։ Ինչու նախկինում չեք մասնակցել ավականու ընտրությունների։ Նախկինում ընտրությունների դրամաբանությունը այլ էր։ Բայց այդքանով հանդերձ դուք մասնակցել եք համապետական այլ ընտրություններին, ինչու քաղաքային։ Որպես քաղաքական ուժ չենք կարող ուղղակի չմասնակցել համապետական ընտրություններին։ Մայրաքաղաքի ընտրությունները ճիշտ եղավ ընտրություններից հետո, և մթնոլորտը և եղան բազմաթիվ ընտրախախտումներ, հիշում եք, և մթնոլորտը և տրամադրությունը և տրամաբանությունը թույլ չէր տալիս մեզ մասնակցել քաղաքի ընտրություններին։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր, մենք մանրամասն կծանոթանանք ձեր ծրագրերին և նորից կանդրադառնանք դաշնակցության Երևանին, միասին հանուն Երևանի նպատակներին։ Շատ շնորհակալ եմ, լավ եղեք, տեսնվենք, ուսով եք։